спортсмен мировой. Има Ерорд Багадрича, он вот ангуцан, да, Русастан и Эдмир, арабирицундер. Евайсор, миян айс горцонне. Այն երաշխիքը անվտանգության ոլորտում, որը գործում է Հայաստանի Հանրապետություն տարածքում։ Այսօր սա գործող հանգամանքը, բայց այս պատերազմը բացահայտեց այստեղ որոշ հարցեր, որոշ պրոբլեմներ, ավելի ճիշտ կասեմ։ Առաջինը, Ռուսաստանի հետ սահմանի բացակայությունը ցույց տվեց Ռուսաստանի միջամտության և օժանդակության հնարավոր, այսպես ասենք, որոշակի լիմիտներ։ Մինչ այսօր պատասխանը չկա, թե ինչու Վարաստանի օդային տարածքը փակ էր բեռնափոխադրումների համար, ռազմական բեռնափոխադրումների համար։ Մեր իշխանությունները հաշվարկել են, որ կարող այդ տարածքը փակ լինի, թե չեն հաշվարկել, թե իրենց համարել էր սա անակնկալ։ Մինչ այսօր պատասխանը չկա, թե ինչի պատերազմի առաջի երկու շաբաթվա ընթացքում Իրանի օդի տարածքը ևս փակ էր, և այս երկու գործոնը շեշտակի ազդեցություն ունեցավ պատերազմի արդյունքների վրա, սա ևս փաստ է։ Հիմա եթե չեն հաշվարկել, մեկ մեղադրանք կարող է առաջադրել, եթե հաշվարկել են, այն ու ամենայնիվ 20 թվականի ամռանը գնացել են թավուշում, այսպես կոնֆլիկտ հրահրելու, սա մեկ ուրիշ, այսպես մեղադրանք կարող է առաջացնել այս իշխանությունների նկատմամբ, բայց սա փաստ է։ Հաջորդը, Ռուսաստանի միջնորդ լինելը Ղարաբաղի անկարգավորման մեջ որոշ չափով, ես կասեի նույնիսկ էականորեն, սահմանափակում է Ռուսաստանի այսպես ազատության, քայլել, ձեռնարկելու ազատություն։ Սա ևս փաստ է։ Եվ երրորդ հանգամանքը, որը բացահայտվեց այս պատերազմի ընթացքում, դա Թուրքիայի դերակատարության շեշտակի աճը Հարավային Կովկասում։ Հիմա ընդհանուր այս երեք բաղադրիչները, եթե մենք մեկ կոնտեքստում նայենք, իհարկե պատկերը տխուր է։ Եվ ես չեմ տեսնում հիմա որևէ լուրջ քայլեր, որոնք կփորձեն չզոհացնել, փոխել այս իրավիճակը և չզոհացնել այս մարտահրավերները, ոչ չկա։Զինամթերքի, որը հնարավորություն կտա ավտոնոմ գործել մեր զինված ուժերին առնվազն կես տարվա կտրվածքով։ Մենք պետք է ստեղծել ըստ էության գրեթե զրոյից նոր ռազմաարդյունաբերական կոմպլեքս։ Հակառակ դեպքում մենք նույնատիպ խնդիրների առջև անպայման կանգնելու ենք։ Հիմա հարց է առաջանում, այս ամենը մենք իրականում ինքնուրույն անել, թե ոչ։ Պատասխանը միանշանակ է ոչ։ Եվ պետք է հասկանալ, ինչ չափով է Ռուսաստանը պատրաստ այս ծավալի օժանդակություն և համագործակցություն ունենալ Հայաստանի Հանրապետության հետ։ Համոզված եմ, որ դա հնարավոր է։ Կասկածում եմ, որ մեր կողմից այդպիսի ազդակներ և այդպիսի խնդրանք
գոյություն ունի։ Եվ իհարկե պետք է հասկանալ այն, ինչի մասին արդեն ասացի, օթային տարածքը։ Մենք ապագայում կարող ենք ևս ունենալ լիարժեք այսպես շրջափակում օթային, թե սա ուղղակի ինչ-որ դրվակ էր, որը պետք է և ի վիճակի ենք մենք շտկել, խոսքը գնում է Վրաստանի օթային տարածքի մասին։ Այդպիսի խնդիրներ ես երբեք չեմ ունեցել իմ 10 տարվա նախագահության ժամանակ և նույնիսկ չէի պատկերացնում, որ մենք կարող ենք հասնել այդ վիճակին մեր հարաբերություններում Վրաստանի հետ։ Հիմա միակ ճանապարհն է սա, թե ոչ։ Ոչ, միակ ճանապարհը չի Հայաստանի համար, կա նաև ուրիշ ճանապարհ, ոչ հաճելի ինձ համար, բայց այնուամենայնիվ այդ ճանապարհը կա։ Եվ այդ ճանապարհը հետևյալն է։ Ընդունել թուրք ադրբեջանական սպառնալիքը որպես անհաղթահարելի գործոն և ենթարկվել այդ սպառնալիքին։ Եվ ոչ ճանապարհը, այո, գնալ Հայաստանի պլանավորված, այսպես ասած, աջարիզացիայի։ Գիտեք, Թուրքիան դադարելու է մեզ դիտել որպես իրեն ծրագրերի խոչընդոտ միայն մեկ պարագայով, եթե ունենա տոտալ ազդեցություն մեր քաղաքական գործընթացների վրա, մեր քաղաքականության վրա։ Սա ենթադրում է, որ Թուրքիան պետք է գերիշխող դիրքեր ունենա մեր տնտեսության մեջ և Թուրքիան պետք է լիարժեք ազդեցություն ունենա մեր քաղաքական էլիտայի վրա։ Երբ է սա հնարավոր, երբ որ ռուսական այդ ազդեցությունը, այդ ներկայությունը այստեղ սկսի դադարել և սկսի փոխարինվել թուրքական ազդեցությամբ։ Սա իսկապես ենթադրում է տոտալ, այսպես ասենք, ներկայությամբ և դոմինանտությամբ տնտեսական ոլորտում, հատկապես ստրատեգիական ոլորտում։ Եվ դա հնարավոր է, եթե Հայաստանը հրաժարվի Ղարաբաղից ընդհանրապես։ Սա այն նախապայմաններից է, որը այս ուղղությունը, այսպես ասենք, ալտերնատիվան Հայաստանի համար կարող է գործել։ Եվ այս քաղաքականությունը անկասկած աջակցություն ունենալու Միացյալ Նահանգների կողմից, քանի որ այն հակամարտությունը, որը կա այսօր հենց գլոբալ Ռուսաստանի և Արևմուտքի միջև, ուղղակի հուշում է, որ այս ճանապարհով կարելի է Ռուսաստանի ազդեցությունը հեռացնել կամ ավելի շատ մոտ բերել ընդհուպ միջև Ռուսաստանի սահմանը Կովկասյան լեռնաշղթայով։ Հիմա իմ ահազանգը, համադրելով բոլոր այն գործընթացները, որոնք այսօր ես տեսնում եմ, Հայաստանը անցել է այս երկրորդ տարբերակին։ Հայաստանը գնում է այս ճանապարհով։ Տարբերություն այս ճանապարհների մեջ հետևյալն է։ Ռուսաստանին ձեռնտու է ունենալ հարավային Կովկասում ուժեղ դաշնակից, և մենք այդպիսին ենք եղել միջև այս վերջի պատերազմը, դաշնակից, որը գործոն է այս տարածաշրջանում։ Թուրքիային հետաքրքիր է ունենալ չափազանց թույլ Հայաստան, քանի որ միայն այդ պարագայում Հայաստանը որևէ խոչընդոտ չի կարող լինել թուրքական հեռահար ծրագրերի իրականացման համար։ Տարբերություն այս երկու ալտերնատիվաների մեջ սա է։ Բոլոր հարցումները ցույց են տալիս, որ մեր ժողովուրդը դեռ պատրաստ չի, այսպես ասենք, այսպիսի զարգացմանը, բայց Վրաստանի օրինակը եղել է իմ աչքի առաջ,
Եվ տեսել եմ, թե ինչպես ուղղակի 5-10 տարվա ընթացքում փոխեցին շատ ակտիվ քարոշությամբ մարդկանց տրամադրությունները և ինչ կարգի հակառուսականություն կար, քարոզվեց և արմատավորվեց նաև Վրաստանում։ Հիմա սա է, և պետք է ազնիվ լինենք և փորձել մեր ժողովրդի հետ, մեր կոմունիկացիայի մեջ ասել, որ կա այս ճանապարհը և կա այս ճանապարհը։ Այսօր կրկնում եմ իմ տպավորությունը, որ մենք գնում ենք հենց երկրորդ տարբերակով։ Ուզում եք այդ տարբերակը, թե չեք ուզում։ Բայց փաստը սա է։ Եվ խոսքը այստեղ նրա մասին չի, որ մենք հավատարիմ ենք, թե հավատարիմ չենք Ռուսաստանին։ Երբ որ պետական կամ միջպետական կամ ազգային շահերից ենք խոսում, պետք է շատ սթափ հաշվարկ անել, ինչ ենք ստանում մի դեպքում, ինչ ենք ստանում մյուս դեպքում։ Խոսքը կրկնում եմ հավատարմության մասին չի, խոսքը Հայաստանի ապագայի տեսլականի մասին, թե որ տարբերակն է բերելու ավելի ուժեղ, ավելի կազմակերպված և իրենից գործոն ներկայացնող Հայաստանը տարածաշրջանում։ Գիտեք, մի բրիտանական ասացված կա, որը որոշ չափով սենց մշակույթային առումով բնութագրում է մարդկային հարաբերությունները, ասում են, ուզում ես հավատարիմ ընկեր ունենալ, շուն պահի։ Շատ հայտնի ասացված է բրիտանական, ռուսական մի հումորիստ, շատ հայտնի, Զադորնովը դա վերաձևակերպել է, ևս հետարքիր ձևով, որ եթե ուզում ես լավ ընկեր լինել, պարտադիր չի շուն լինես։ Ստեղ խոսքը գնում է ուղղակի քաղաքականության մասին, խոսքը գնում է մեր պետական և ազգային շահերի մասին։ Այսպիսինն է պատկերը, ես փորձել եմ շատ սխեմատիկ ձևով և անկեղծ ներկայացնել, թե մենք ուր ենք, ինչ խաչմերուկի վրա ենք և ինչ սպառնալիքներ են կանգնած մեր առջև։ Սա ներածական